Արձես հարգելի պարոն Տարչաշվիլի, հարգելի գործընկերներ, ցանկանում եմ ողջունել իմ գործընկերոջը Իլիա Տարչաշվիլին, Վրաստանի արտաքին գործերի նախարարին, ով առաջին պաշտոնական այցով գտնվում է Երևանում, եւ ես եւս մեկ անգամ շնորհավորել եւ հաջողություն մաղթել նրան Վրաստանի արտաքին գործերի նախարարի պատասխանատու պաշտոնը ստանձնելու առիթով. Այս տարի մենք նշում ենք մեր երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը։ Հայաստանի եւ Վրաստանի բարեկամություն հիմնված է դարերի խորքից եկող ընդհանուր արժեքների եւ պատմական ամուր կապերի վրա։ Եվ ուզում եմ փաստել, որ անկախացումից ի վեր Վրաստանի հետ սերտ համագործակցություն ենք ձևավորել գրեթե բոլոր ոլորտներում։ Մեր երկրների միջև առանձնահատուկ բարիդրացիական հարաբերությունների զարգացումն ու բազմավոլորդ համագործակցության հետագա խորացումը Հայաստանի արտաքին քաղաքականության կարևոր առաջնահերթություններից մեկն է, ինչն ամրագրված է նաև մեր կառավարության ծրագրում։ Ուզում եմ գոհունակությամբ արձանագրել, որ Հայաստանի եւ Վրաստանի միջև առկա է քաղաքական երկխոսության, երկկողմ եւ բազմակողմ հարթակներում փոխգործակցության բարձր մակարդակ։ Այս մասին են վկայում ամենաբարձր մակարդակներով պարբերական փոխադարձ այցելությունները, քաղաքական, տնտեսական, կոմունիկացիոն, անվտանգության եւ հումանիտար ոլորտներում, ինչպես նաեւ միջազգային կազմակերպությունների շրջանակներում արդյունավետ համագործակցությունը, որի հետագան լայման եւ նոր ուղղությունների ուրվագծման շուրջ գործընկերոջս հետ հանգամանալից քննարկումներ ենք ունեցել։ Հայաստանը մեծապես կարևորում է տարածաշրջանի ընդհանուր զարգացման եւ առաջմղման ուղղությամբ համատեղ ջանքերի գործադրումը, ինչի հերթական դրսևորումներից է Պարսից ծոծ Սևծով միջազգային տրանսպորտային եւ տարանցիկ միջանցքի ստեղծման ուղղությամբ մեր երկրների միջև համագործակցությունը։ Հարգելի գործընկերներ, այսօր մենք անդրադարձել ենք նաեւ տարածաշրջանային եւ միջազգային անվտանգության ու կայունության նվիրված հարցերին։ Գործընկերոջս հանգամանալից կերպով ներկայացրել եմ Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ ստեղծված իրավիճակը եւ Հայաստանի դիրքորոշումը տարածաշրջանային խաղաղության ու կայունության հաստատման ուղղված գործընթացների, Ադրբեջանի հետ խաղաղության համապարփակ պայմանագրի շուրջ բանակցությունների վերաբերյալ։ Այս համատեքստում ընդգծել եմ ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահության միջնորդական դերը Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման ուղղված խաղաղ գործընթացի առաջմղման գործում։ Պետք է նշեմ, որ ցավոք շարունակում են չլուծված մնալ հումանիտար խնդիրները։ Ադրբեջանը, խախտելով միջազգային հումանիտար իրավունքը եւ նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության դրույթները, շարունակում է պատանդառության մեջ պահել հայ ռազմագերիների եւ քաղաքացիական անձանց։ Առանձնատու կարևորության խնդիր է 44-օրյա պատերազմի հետևանքով ադրբեջանական վերահսկողության տակ անցած տարածքներում ադրբեջանի կողմից հայկական մշակութային եւ կրոնական ժառանգության ինքնության խեղաթյուրումը եւ ոչնչացումը։ Վերջին նման ցավալի օրինակն է Հադրութի Սուրբ Հարություն եկեղեցու պղծումը, վանդալիզմի այս կրկնվող դեպքերը կանխարգելելու համար, ինչպես եւ նախկինում, այժմ եւս հրատապ է ՅՈՒՆԵՍԿՕ-ի գնահատողական առաքելության այցը տարածաշրջան։ Հարգելի պարոն նախարար, եւս մեկ անգամ ողջունում եմ ձեզ Երևանում։ Համոզված եմ, որ մեր երկու երկրների միջև ձևավորված բարիդրացիական հարաբերությունները, ինչպես նաև հայ եւ վրացի ժողովրդների միջև եղբայրական կապերը ամուր հիմք են ապահովում համագործակցության առկա ձեռքբերումները ամրապնդելու եւ զարգացնելու համար։ Շնորհակալություն։ Արսեբուլի միղծեմեպիս գամտկիցեպիսատ է գամվիթարեպիս ատվիս, գմատ լոպտ։ Շատ շնորակալություն, պարոն նախարար, ողջունում եմ պարոն Տիգնայք և պարոն Նայք, ուրախ եմ, որ այսօր պաշտոնական այցով գտնվում եմ ձեզ մոտ Երևանում։ Այցի ընթացքում հնարավորություն ունեմ հանդիպելու Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի, նախագահ պարոն Վահագն Խաչատուրյանի հետ։ Ինչպես գիտեք, սա շատ նշանակալից է
Այս տարի մենք նշում ենք Հայաստանի Հանրապետության եւ Վրաստանի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը, ինչը երկու երկրներում նշվում է համապատասխան միջոցառումներով։ Սակայն մեր երկրների պատմական եւ բարեկամական հարաբերությունները դարերի պատմություն ունեն։ Վստահ եմ, որ ապագա համագործակցությունը նույն ձևով կշարունակվի։ Արագ փոփոխվող աշխարհաքաղաքական միջավայրում կարևոր է ամրապնդել բարիդրացիական հարաբերությունները մեր երկրների միջև, որպեսզի միասին կարողանանք հաղթահարել նոր մարտահրավերները եւ օգտվել հնարավորություններից։ Պարոն Միրզոյանի հետ մանրամասն քննարկեցինք տարածաշրջանում ընթացող գործընթացներն ու մարտահրավերները եւ մեր համատեղ ջանքերը ուղված այդ մարտահրավերներին։ Վրաստանը միշտ աջակցել է Հարավային Կովկասում խաղաղ համագործակցությանն ու համակեցությանը։ Մենք բարձր ենք գնահատում Հայաստանի անվերապահ աջակցությունը, Վրաստանի տարածքային ամբողջականությանն ու ինքնիշխանությանը, ինչը խոսում է երկու երկրների գործընկերական հարաբերությունների մասին։ Նշեցինք, որ երկրների միջև առկա է քաղաքական և տնտեսական համագործակցության մեծ ներուժ, առևտուր, տրանսպորտ, էներգետիկա, զբոսաշրջություն, մշակույթ, կրթություն, սրանք այն ոլորտներն են, որոնք կարևոր դեր են խաղում մեր երկկողմ հարաբերություններում։ Առանձնահատուկ ուշադրություն է բևեռվել մեր տարածաշրջանի տարածքի ներուժին, որը կրիտիկական է ոչ միայն Վրաստանի, այլ նաև Հայաստանի Հանրապետության համար։ Ընդգծվել է, որ կողմերը կաջակցեն տարածքի նոր նախագծերին, հաշվի առնելով երկու երկրների ռազմավարական նպատակներն ու խնդիրները։ Տնտեսական համագործակցության առումով կարևոր ենք համարում առկա ներուժի լիարժեք իրացումը։ Ուրախ եմ, որ երկկողմ տնտեսական հանձնաժողովի նիստերը պարբերաբար անցկացվում են, որտեղ քննարկվում են կարևոր հարցերի լայն շրջանակ։ Պատրաստակամություն ենք հայտնել ապագայում արդյունավետ համագործակցության համար։ Ես խորապես վստահ եմ, որ մեր հետագա հարաբերությունները կշարունակվեն լավագույն ավանդույթներին համապատասխան։ Պարոն նախարար, կրկին շնորհակալություն եմ հայտնում Երևանում հյուրընկալության համար եւ իմ պատրաստակամությունն եմ հայտնում ձեզ հյուրընկալելու Թբիլիսիում, ձեզ համար հարմար ժամանակ, ինչը լավ իմպուլս կլինի մեր հարաբերությունների զարգացման համար։ Եվ ուզում եմ ևս մեկ անգամ հաստատել, որ այսօր ինձ համար շատ կարևոր է, որ գտնվում եմ այստեղ ձեզ հետ։ ԵՒս մեկ անգամ շնորհակալություն։ Thank you once again and please tell my regards to the Prime Minister and the people of Georgia.